Մեկ հարց ունեմ, որը կարող է ձեզ դուր չգալ, ուր էիք վերջին 5-6 տարիների ընթացքում, երբ մեր պետությունը անցնում էր դժվարությունների միջով։ Մանե ջան, ուր էի, Հայաստանում, ձեր կողքին, ժողովրդի կողքին, լավ ու վատ օրերով ձեր հետ եմ եղել։ 2020 թվականին Թուրքիան զորավարություններ է անում Ադրբեջանում, ինչի համար է անում, զորքեր է կուտակում։ Ես հավաքեցի իմ թիմին, խորհրդակցություն արեցինք, ասացի, որ լավ հոտ չի գալի, վտանգ է Ղարաբաղի համար, Ղարաբաղն ենք կորցնելու, զոհեր ենք տալու։ Դրանից հետո որևիցե մեկը, ասենք, ընդդիմությունը, քաղաքական գործիչները, պետությունը, ոչ մեկ չհանդիպեց, ասեց՝ Ծառուկյան ջան, ինչի համար ես այդպիսի բաներ ասում, հիմքը ինչն է, ինչ պատճառով ես դու ասում։ Ոչ մեկը։ Այտենց էլ մնաց։ Ես ասում եմ հունիսի 5-ին, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, սեպտեմբերի 27-ին պատերազմը սկսեց։ Այդ ժամանակ ես բանտում էի։ Իմ տղաներին փաստաբանի միջոցով իմացարեցի, սիրտս կտոր-կտոր էր լինում, որ ես 4 ամիս առաջ եմ ասել։ Տղաներիս ասի՝ տեղյակ պահեք, թող մի քանի միլիոն ինչքան կհավաքեն, թող Ղարաբաղ գումար ուղարկեն մեր ընտանիքի կողմից։ Անկախ նրանից ես բանտում եմ, բայց մեր աջակցություն, մասնակցությունը պարտադիր է։ Ուղարկել են։ Հետո եղավ նոյեմբերի 9-ը, ցույցեր, միտինգներ, ժողովուրդը, քաղաքական գործիչները, այսպես չի լինի, նոր ընտրություն, նոր պետ, այսպես չի կարա շարունակվի։ Դիմել են ինձ, ես իմ թիմին հավաքել եմ, ամենամեծ խմբակցությունը ես ունեի, ասել եմ իմ թիմակիցներին, եթե ժողովուրդը ուզում է, որ պետք է լինի ընտրություն, մենք համաձայն ենք, թող լինի նոր ընտրություն։ Էլի իմ թիմով պատրաստվել ենք, ծրագրեր կազմել ենք, հիմնական ամենակարևորագույն կետերը՝ վարկային խնդիրը, որը դրած էր ոնց պետք է լուծվի, որ մենք ունենք 650 հազար ընտանիք, 2 միլիոն 400 հազար վարկառու, եղել է տնտեսական ճգնաժամ, համաճարակ, պատերազմ, պարտավոր է պետությունը քայլ կատարելու, մարդկանց այդ ցեխից հանելու, որ լիարժեք մարդիկ կարողանային շունչ քաշեին։ Առողջապահության համար ա եղել, ուսանողության համար ա եղել, փոքր ու միջին բիզնեսի, գյուղատնտեսության։ Ներկայացրել ենք շատ գեղեցիկ, ոչ մեկ չի կարդացել։ Ընտրությունից հետո նորից հրավիրել եմ իմ թիմին, ասելով՝ շնորհակալ եմ, ովքեր որ մասնակցել են ընտրության, շնորհակալ եմ, ովքեր մեզ ձայն են տվել, և շնորհակալ եմ իմ թիմից։ Իմ թիմը լավ չի աշխատել, մենք լավ չենք աշխատել, չենք կարողացել ժողովրդին տեղեկացնել մեր ծրագրերի մասին, ուրիշներ ավելի լավ են ներկայացրել, իրանց ցավը տանեմ։ Այսօր էլ թող նրանք էլ ժողովրդի առաջ պատասխան տան։ Ու մենք էլ անցել ենք մեր գործին, դրանից հետո շրջափակման ժամանակ օրը գիշեր կազմակերպելով, օգնելով, ֆուրերով, ինչ որ պետք ա եղել։